Բարև ձեզ։ Ուզում եմ իմանամ ինչի եք եկել, ճիշտն ասած, ընդդիմությանն է հարցս ուղղված, որովհետև մենք սովորել էինք, որ դուք այլևս այստեղ չեք ներկայանում, բայց պարզ է ինչի եք եկել, որովհետև ընտրությունների ժամանակ ձեր մի թևի համար, այսպես ասած, ընտրական տուրիզմի եկած քաղաքացիների մասով, որի արդյունքում այդ պահանջը ձևավորվել է հանրային։ Այդտեղ է խնդիրը, դուք հանրությանը չեք լսում։ Դրա համար էլ կիսվել է ձեր խմբակցությունը, հաջորդ գումարմանը կեսով է ներկայանալու, որ հանրությանը լսեք, չեք ասի, այդ որտեղ է այդ հանրային պահանջը։ Եվ այո, նախագիծը պետք է քննարկվի։ Հա, հարցնում եք ինչ, որտեղ քննարկենք, որտեղ քննարկենք, հեսա եկել է ազգային ժողով, եկեք քննարկեք։ Դե շատ լավ է, որ եկել եք, զարմացած եմ ուղղակի, որ եկել եք աշխատանքի։ Ես կարծում եմ, որ նախագիծը իսկապես հանրային պահանջ է ունեցել, մասնավորապես բոլոր այն տեսանյութերը, որոնք որ նկարահանվել են այն մարդկանց, ովքեր որ գալիս էին ուղղակի քվեարկելու, եւ ոչ թե գալիս էին, այլ ակնհայտորեն բերված էին այդ մարդիկ, եւ այդ մասով, այո, հանրային պահանջ է ձևավորվել։ Իսկ հակասահմանադրականության եւ սահմանադրականության մասով գոյություն են պատկան մարմիններ, ովքեր կտան դրա գնահատականները։ Քննարկման մենք միշտ բաց ենք եղել, ամեն դեպքում բարի գալուստ, չնայած սա վերջինն է, շնորհակալություն։